لاباره چرکل یه سنم که زاوه اصال سنم وری ما کزی ستیغ ویرستم سا غارتر تیغون که لوچنگ یست کس خروب چند اصال زمر پاپو یکرور تارا چرک نه چه ایس ارتنیم آرا چرک نه کزی اینچ کن جمانکا پیتک متاتزلو همار این جمانک پیت چی زاوه Հովոնի մարազատնա, ես տարան չեմ դավաճանի, այդ գաղափարը ձեր գլխից հանեք ընդհանրապես։ Դու Հովո ինչ ես դավաճանում, դու մեր կողմն ես անցնում, ոնց որ Վազգենը արեց։ Զավեն, Վազգենը կռիսա, դրա համար էլ այդ քայլերին դիմեց։